Մարիամ Գևորգյանը անչափահաս երկու երեխաների ուսք կեսրոջ հետ է ապրում։ Ամուսինը Ռուսաստանում է, փորձում է կնոջ վիրահատության համար անհրաժեշտ գումարն աշխատել։ 37-ամյա Մարիամին շտապ բժշկական օգնություն է պետք, կանացի խնդիրներ ունի։ Շատ հսկայական մեծություն ասա, մոտ 6 ամսական հեղեցյուն չափ ինքը մեծացել է, ինչքան տեղ ունի։ Ասեց կարող են դառնալս լինի, ու ես զգում եմ ինք արդեն շատ հարմ է, մաթևից, ոտքերից թմբրացություն, անոթների տրակում, չգիտեմ։ Գևորգյանների ընտանիքը սոցիալապես ծանր պայմաններում է ապրում։ Նախկինում Մարիամն աշխատել է, Աբովյանի փողոցներն է մաքրել։ Աշխատանքից չի խուսափում, բայց հիմա առողջական խնդիրները գործազուրկ են դարձրել։ Աշխատանքից չեմ խուսափում, ինքս էս վիճակով էլ աշխատել եմ, թե հավաքարություն, թե բանվորություն, դա իմ համար ամոթ չէ էլ աշխատեմ, իսկ հիմա չեմ կարում, ընդհանուր միջև ճշմարտ բարձրացում, ուշագնացություն, շաքար։ Աբովյանում վիրահատվել չի կարող, մասնագիտացված բժիշկներ են պետք։ Վիրահատության համար Մարիամին մոտ 450 000 դրամ գումար է հարկավոր։ Գրիգոր Հարությունյան, Գագիկ Շամշյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։